Franseren, yerortasaran, das yod. Ünroz, vart. Franserenum esa kartumeng z, yeti ayn handipum e, a yev e, e yev i, i yev o, o yev u tareri mechtegum. Այսինքն երկու ձայնավորների միջև։ Յուն վազ ծաղկաման, յուն սղիզ կերաս։ Յուն ռոզ վարդ, յուն սղիզ կերաս, յուն վազ ծաղկաման։ Սե։ Սեն արտահայտություն է, որ նշանակում է սա է։ Սե յուն ռոզ, սա վարդ է, սե յուն սղիզ, սա կերաս է։ Սետն վազ, սա ծաղկաման է։ Լիզ, տոտո, դենիս։ Սե լիզ, սա լիզն է, սե տոտո, սա տոտոն է։ Սե դենիս, սա դենիսն է։ Դեսին, նկարում է, ապողտ, բերում է, դոն, տալիս է։ Իլ, նշանակում է նա, երբ խոսում ենք տղայի մասին։ Էլ, նշանակում է նա, երբ խոսում ենք աղջկա մասին։ Է եւ յուն ռոզ վարդ, յուն սղիզ կերաս, ըն վազ ծաղկաման, լի մահճակալ, դի ասում է, լի նաև կարդում է։ Տոտո դեսին ըն վազ, տոտոն նկարում է ծաղկաման։ Տոտո դեսին յուն ռոզ, տոտոն նկարում է վարդ։ Իլ դեսին ընվազ էտյունգոզ, նա նկարում է ծաղկաման և վարդ։ Դենիս լի ըն լիվղը, դենիսը գիրք է կարդում։ Էլ լի ըն լիվղը, նա գիրք է կարդում։ Սետ անատոլ, սա անատոլն է։ Իլ դեսին ընվազ, նա նկարում է ծաղկաման, յունգոզ էտյուն սղիս, մի վարդ և մի կերաս։ Սե լիզ, սա լիզն է, լիզ ա յուն ռոզ, լիզը վարդ ունի։ Էլ դոն լաղոզ ա ալիս, նա տալիս է վարդը ալիսին, ալիս դի, ալիսն ասում է, մեղսի լիզ, շնորակալություն լիզ։ Վարժություն մեկ, դի է էքրի, ասա և գրի, սե տյուն պոմ, սե տանատոլ, սե տնվազ, Սե տալիս, սե տյուն ռոզ։ Վարժություն երկուս, կոմպլետ, լրացրեք։ Լիզ դեսին, յուն սղիզ, լուսի լի ըն լիվղը, սեսիլ պողտ, յուն ռոբ։ Վարժություն երեք, էքրի իլ ու էլ, գրիր իլ կամ էլ։ Սեսիլ ապողտ յուն տաս, էլ ապողտ յուն տաս, քանի որ սեսիլ աղջիկ է, գրում ենք էլ։ Սեսիլը բերում է մի բաժակ, նա բերում է մի բաժակ։ Անատոլ ա յուն վեստ, անատոլը վերնաշապիկ ունի։ Իլ ա յուն վեստ, նա վերնաշապիկ ունի։ Միմի դեսին ըն լի, միմին նկարում է մահճակալ։ Իլ դեսին ըն լի, նա նկարում է մահճակալ։